Հունվարի 8-ին ժամը 17-ի սահմաններում 102 համարով ահազանգած տղամարդը հայտնեց, որ մեքենայի ապակին կոտրել ու գողացել են սրահի պայուսակը, որի մեջ եղել է անձնագիր ու փող։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգը տարածքային ենթակայության կարգով փոխանցվեց Շենգավիթի բաժնի Չարբախի բաժանմունք։ Դեպքն Արարատյան փողոցում էր տեղի ունեցել։ Տղամարդը, որ առաջին հայացքից ինչ-որ մեքենա է սպասում, արագ աչու ձախնայելով, իրականում հարմար պահ է որսում առջևի մեքենայի ապակին կոտրելու և գողություն կատարելու համար։ Ոստիկանության Չարբախի բաժանմունքի քրեական հետախույզներն օպերատիվ աշխատանքով ժամերի ընթացքում պարզեցին տեսագրությունում առկա անձի ինքնությունը, բացահայտելով անձնական ունեցվածքի գողության հերթական դեպքը։ Հունվարի 9-ին դեպքի հաջորդ օրը հենց Չարբախում ապրող Վարազդատ Ավաքյանը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Չարբախի բաժանմունք։ 35-ամյա Ավաքյանը խոստովանել է, որ գողությունն ինքն է արել, ձեռնարկումների միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, քննությունը շարունակվում է։